Ճախարակի հաստոցների ու բուրդ գզող սարքերի ձայները Սյունիքի Շինուհայր գյուղում առաջին անգամ 4 տարի առաջ լսվեց, երբ Անուշն ու նրա հարևանուհիները հերթով կանգնեցին միակ դասգահի առաջ ու կտոր գործեցին։ Կտորներից տարբեր պայուսակներ կարանք պատրաստենք, ծածկոցներ։ Այստեղ բոլոր աշխատանքները գիտեն։ Բուրդն էլ կանայք են գզում, նախկինում ձեռքի սարքով, որը նույնպես մեկն էր, բայց արդեն մի քանի ամիս է Ստեփան Գիշյան բարեգործական հիմնադրամի աջակցությամբ բուրդ գզելը ավտոմատացվել է, դասգահներն էլ ավելացել են, կարող են շատ պատվերներ ընդունել։ Հիմնադրամը ողջունում է այն ծրագրերը, որտեղ օգտագործվում են տեղական հումքը և ռեսուրսները։ Եվ այս ծրագիրը շատ հետաքրքիր է, նախ և առաջ նրա համար, որ տեղում տարածված էր ոչխարաբուծությունը, բայց բուրդը ինքնըստինքյան նախկինում որպես թափոն է համարվել, քանի որ տեղական սպառման շուկա չի ունեցել։ Ստեփան Գիշյան բարեգործական հիմնադրամի 2018-ին հայտարարած դրամաշնորային ծրագրին կանանց զարգացման ռեսուրս կենտրոն հիմնադրամն էր դիմել ու 5 հաղթողներից մեկը դարձել։ Մտածեցինք, որ դա լավ հնարավորություն է նորից աշխատատեղեր ստեղծելով, քանի որ սպառման շուկան կա, խնդիր չունենք, և իսկապես մենք շատ ուրախ ենք, արդեն 2-3 ամիս է, մենք կարողանում ենք նոր սարքավորումներ օգտագործել։ Ստեփան Գիշյան հիմնադրամի օգնությամբ եւս 5 կին Շինուհայրում գործ ունի։ Ձեռք են բերել նաեւ կաշի կարելու սարք, պայուսակներ են կարելու։ Երիտասարդներին են պատրաստում են, էլի աշխատատեղեր կավելացնեն։ Ուզում եմ սովորել, արդեն տեսնեմ կարողանում նախշը պատրաստել։ Համարվանից այստեղ եկել եմ, որպեսզի ավելի լավ տանամ այս գործի մեջ։ Շինուհայրում տեղական հումքով նաև հայկական զարդանախշեր են գործում։ Այս բարձերի վրա Գորիսի սեփական տների պատուհանների ճաղերն են, տուրիստները սիրով առնում տանում են իրենց հետ։ Ստեփան Գիշյան բարեգործական հիմնադրամը 2015 թվականին ստեղծվել է Ակբա Կրեդիտ Ագրիկոլ բանկի, ֆրանսիական Կրեդիտ Ագրիկոլի, Կրեդիտ Ագրիկոլ ազգային ֆեդերացիայի և Գիշյան ընտանիքի կողմից։